Բարի օր, եթերում 2011 թվականի հուլիսի 26-ի հայլուր հիմնական և տոնական թողարկումն է տաղավարում, աշխատում է Աբրահամ Գասպարյանը։ Տոնն այսօր առավոտյան մեզ բոլորիս պարգևեցին Հայաստանի շախմատային գլխավոր թիմի անդամները։ Նրանք մեր ժամանակի հերոսներն են. Լևոն Արոնյան, Սերգեյ Մովսիսյան, Վլադիմիր Հակոբյան, Գաբրիել Սարգսյան, Ռոբերտ Հովանիսյան և գլխավոր մարզիչ Արշակ Պետրոսյան։ Նորավորում ենք մեր բոլոր հայրենակիցներին Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում մեր ազգային հավաքականի շախմատի աշխարհի չեմպիոն հրճակվելու կապակցությամբ։ Մեր ուժեղագույն գրոսմաստերների թիմային անպարտելի ոգին մեր հայրենիքի համար նվաճեց հերթական բարձրագույն տիտղոսը մի բնագավառում, որը ոչ այնքան մարզաձև է, որքան մարդկային բանականության չափանիշ, որն ամբողջ աշխարհում դարձյալ մենք ենք սահմանում։ Հուլիսի 26-ին մեր լրազամբյուղի մյուս կարևոր իրադարձությունների մասին նախ մի քանի տողով։ Կնոջ կերպարը Սարյանի արվեստում ցուցահանդես է այցելել Հանրապետության նախագահը։ Սեր Սարգսյանը հանձնարարել է մինչև Սարյանի տուն թանգարանի 45-ամյակը վերացնել առկա խնդիրները։ Իշխանությունն արտախորհրդարանական ընդդիմության հետ ձևավորել է երկխոսության օրակարգ, ինչով է ավարտվել կոալիցիա հակ բանակցությունների երկրորդ ռաունդը։ Սպառողների իրավունքների 8 խախտում 40 րոպեում տնտեսական մրցակցության հանձնաժողովի մասնագետները մոնիտորինգների շարք են ազդարարել մարզերում։ Առաջին կանգառը Կոտայքում է։ Թուրքական պետական մեքենան համակարգված ոչնչացրել է հայոց ցեղասպանության առնչվող փաստաթղթերը։ WikiLeaks-ի բացահայտումները, ինչու է Թուրքիան վախենում ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Սպիտակ տան ու կոնգրեսի կոնսենսուսը ուշանում է։ Բարակ Օբաման ուղիղ հեռուստաեթերով կոչ արել թրկել ամերիկյան տնտեսությունը կոլապսից։ Եվ այսպես Հայաստանը եւս մեկ անգամ ամբողջ աշխարհին ապացուցեց, որ իրավամբ կրում է շախմատային գերտերության ստատուսը։ Աշխարհի թիմային առաջնության ավելի քան 40 դարյա պատմության մեջ Հայաստանի թիմն առաջին անգամ է կերտում այս հաղթանակը։ Ուժեղագույն հավաքականների պայքարում ամենաուժեղը ճանաչվելու պատիվը ձեռք բերվեց նախ եւ առաջ մեր տղաների հանճարի, զգաստության, հաղթանակը հավաքական ուժերով արարելու պատասխանատվության բարձր գիտակցության շնորհիվ։ Եվ դարձյալ մասնագիտական շրջանակներում ծավալվող միլիոնավոր շախմատասերների ու երկրպագուների ուղերձների առաջին տողերում Հայաստանի ազգային ամենահավաքականի համախմբվածության, նվիրվածության, համառության, միմյանց թիկունքին ամուր կանգնելու, դժվարին պահերին ուժ փոխանցելու և թիմային ոգու մասին հաստատումներն են։ Մեր ոսկե հավաքականի տղաներն ապացուցեցին, որ համախմբվածությունը իսկապես մեր բոլոր հաղթանակների հիմքն է։ Հայաստանի հավաքականի գլխավոր խնդիրը հուլիսի 26-ի համար չպարտվել։ Չնայած մրցակիցը Ուկրաինայի թիմն է, որը տեսականորեն կարող է հավակնել նաև ոսկուն։ Առաջին խաղատախտակի վրա Արոնյանի մոտ սուր դիրք է։ Մովսիսյանի դիրքը սպիտակներով փոքրինչ գերադասելի է։ Երրորդում Հակոբյանն է սևերով։ Նրա մրցակիցը պետք է շատ չարչարվի տեսմիավորը բրկելու համար։ Դե իսկ չորրորդում Գաբրիել Սարգսյանն է սպիտակներով, այստեղ այլ ելք բացի հաղթանակից չի նշմարվում։ Ընդհանուր հաշիվը պետք է որ լինի 2.5-1.5 մեր օգտին, ու այդ պահին հայտարարվում է ոչ ոքի բոլոր խաղատախտակների վրա։ Մեր մարզիչ Արշակ Պետրոսյանը խելամիտ բավարարության տրամաբանությամբ խաղաղ դաշն է առաջարկում ուկրաինացի գործընկերոջը։ Վերջ, ինչով Շուշիի ազատագրումը չէ, այնտեղ էլ կարելի էր չփակել հակառակորդի նահանջի ճանապարհը ու ձգտել էլ ավելի։ Ոչ ոքի, որը Հայաստանին դարձրեց աշխարհի թիմային չեմպիոն, առաջին անգամ մրցաշարի 26-ամյա պատմության ընթացքում։ Լսեցու՞ք, շատ ուրախացա, շատ։ Շատ ուրախ եք, շատ լավ էր։ Ես գոհեմ պարծենում եմ մեր ազգով։ Լավ են խաղում, որ տանում են։ Բա այդքան երկրին գրում են, Չինաստանի պես միլիարդներ են գրում են, էլ դրանից հավարտություն էլի չզում։ Ինչքան էլ սպասելի էր, բայց զարմանալի մի բան կա դրա մեջ, էլի, որ մի 2-3 միլիոնանոց ժողովուրդը աշխարհին է հաղթում։
Մինչև այսօր աշխարհի չեմպիոն դարձել էին ԽՍՀՄ-ի, ԱՄՆ-ի, Ուկրաինայի եւ Ռուսաստանի հավաքականները։ 2010-ի հուլիսի 26-ին նրանց շարքը լրացրեց Հայաստանի Հանրապետությունը։ Միակ թիմը, որն առաջնությունում չկրեց պարտություն։ 5 հաղթանակ ու 4 ոչ-ոքին մեր երկրին պարգևեցին շախմատի թիմային բարձունքներից միակ չնվաճվածը։ Նախավերջին տուրում պետք է հաղթեին Ադրբեջանը, պետք է հաղթեին վերջանար։ Նրանց բախտը բերեց, կարելի է այդպես ասել։ Իսկ մեր բախտը չի բերել, մերոնք օրինաչափ հաղթեցին։ Բոլորը փայլուն դրսևորեցին իրենց եւ մեր ուզածի նման ամեն ինչ եղավ։ Ողջունում եմ հայ ժողովրդի հաղթանակը։ Դա մեր ժողովրդի հաղթանակն է։ 2006 Թուրին, Իտալիա։ 2008 Դրեզդեն, Գերմանիա։ 2011 Նինգո, Չինաստան։ Երրորդ անգամ վերջին 5 տարում Հայաստանի հավաքականը աշխարհասփյուռ հայությանը պարգևում է մեծ հաղթանակի բերկրանքը եւ 4-րդ անգամ 94 թվականին թշնամու խաղաղություն պարտադրելուց հետո։ Սա հաղթանակ է, որը չենք չափում կիլոմետրերով կամ վայրկյաններով։ Այստեղ մենք մեկն ենք, մի ամբողջ ազգի հավաքական կամքը 5 հոգով վստահած։ Մենք կրկին ուժեղ ենք, ուժեղագույնը մոլորակի վրա։ Դառնալ աշխարհի չեմպիոն, բոլոր չեմպիոնները արդեն կունենանք, դրանից հետո հանգիստ շախմատ։ Արթուր Գրիգորյան, Հայկ Հովանիսյան եւ Էդգար Դավթյան, Հայդուր։ Մեր ազգային հավաքականի հերոսներին առաջին շնորհավորել է Հանրապետության ղեկավար շախմատի ֆեդերացիայի նախագահ Սերժ Սարգսյանը։ Երկրի նախագահն այսօր այցելել է Սարյանի տուն-թանգարան, ցանոթացել նոր ցուցադրության ու խնդիրներին։ Հենց տեղում տրվել են հանձնարարականներ, որոնք իրականացվեն մինչև թանգարանի հոբելյանական միջոցառումները հաջորդ տարի։ Նախագահի նման օրինակ այցերի ու հանձնարարականների արդյունքում իրականացվում են մշակութային ոլորտի առաջնահերթ նախագծերը։ Այսպես սկսվել է մարզային գրադարանային համակարգի վերածննդի ծրագիրը, վերակառուցվում են Երևանի գրականության եւ արվեստի թանգարանն ու պարարվեստի ուսումնարանի շենքը, իսկ Գորիսում նորոգման ծրագիրը սկսվել նաեւ Բակունցի թանգարանում։ 2012-ի նոյեմբերին Մարտիրոս Սարյանի տուն-թանգարանը կնշի հիմնադրման 45-ամյակը։ Հոբելյանին ընդառաջ թանգարանը ոչ միայն նոր ցուցադրություններով ամբողջացնում է Սարյանի ժառանգության համապատկերը, այլև փորձում լուծել այն խնդիրները, որոնք դուրս էին մնացել 2001-ին ինքնի հիմնադրամի իրականացրած հիմնանորոգման ծրագրից։ Մենք ճիշտ ասած ծրագրում ենք մի քիչ լայնացնել մեր թանգարանը եւ մեր գերագույն այսպես երազանքն է 4-րդ հարկ ունենալը, որովհետեւ տեսնում եք մեր դահլիճները բավական փոքր են։ Սարյանի արվեստը այնքան մեծ արժեք է իրենից ներկայացնում, որ մի քիչ կամերային է մեր թանգարանը։ Եթե մենք ունենանք առանձին ցուցադրության մեծ դահլիճ, մենք կարողանանք ամեն մեր թեմատիկ ցուցանդեսը կազմակերպելիս չդեմոնտաժել հիմնական ցուցադրությունը։ Թանգարանի նոր կնոջ կերպարը Սարյանի արվեստում ցուցադրության այցելուներից է նաև Հանրապետության նախագահը։ Նոր տպավորությունների ու բացահայտումների առիթ է կնամեծար կնապաշտ Սարյանը տասնյակ կանոնց հոգեբանական պորտրետների տիեզերական ընկալումներում։ Տասնամյակների ընթացքում վարպետը ստեղծել է շքեղ, տաղանդավոր ու պարզապես նրբագիր տիկնած մի ամբողջ պատկերասրահ, 20 գեղանկար ու 24 գրաֆիկական ստեղծագործություն, որոնց թվում բացի չքնախ հայուհիներից կարելի է հանդիպել դարի ամենահայտնի կանանց, ասենք Աննա Կարենինայի էկրանային կերպարի չգերազանցված մեկնաբանության հեղինակին, անզուգական Տատյանա Սամոյլովային կամ Աննա Ախմատովային ու Մարիա Պետրովիչին։ Հայուհիների շարքում առաջինն իհարկե վարպետի անդավաճան սերն ու անփոփոխ մուսան է՝ Կինը Լուսիկ Սարյանը, ապա նաև ընտանիքի անդամները՝ թռնուհիներն ու վաղեմի բարեկամները։ Սարյանի վերաբերմունքը դեպի Կինը երևել է բացառիկ եւ երևի թե դժվար է գտնել գեղանկարչության ասպարեզում մի այլ նկարիչ, որ այդպիսի մեծ հարգանքով է վերաբերվել կնոջը։ Նոր ցուցադրությանը ծանոթանալուց բացի նախագահ Սարգսյանը մեկ անգամ եւս շրջեց հիմնական ցուցադրության սրահներով, ծանոթանալով թանգարանի հոբելյանական ծրագրերին ու օրախնդիր հարցերին, սկսած պահոցներում պահպանության պատշաճ պայմաններ ստեղծելուց մինչև եռահարկ պատկերասրահի շինքի ցուցադրական տարածքն ընդլայնելու խնդիրը։ Թանգարանը, որ ներառում է Թամանյանի նախագծով կառուցված տունն ու Մարկ Գրիգորյանի եռահարկ շենքը, վաղուց արդեն փոքր է Սարյանի լիարժեք քարոշչության համար։ Շենքի նոր 4-րդ հարկի կառուցման նպատակահարմարության հարցը
Թանգարանի տնօրենն ու մշակույթի նախարարը քննարկել են երկրի ղեկավարի հետ։ Տնօրենը հարց բարձրացրեց, որ անավարտ եւ ընդհանրապես ճարտարապետորեն ոչ պատշաճ լուծում է տված շենքին եւ հենց այդ հատվածով գլխավոր ճարտարապետը կստանա համապատասխան հավանաբար հանձնարարական։ Աշխարհի խոշոր թանգարաններում եւ շատ ավելի մասնավոր հավաքածուներում ծրված սարյանական գլուխգործոցներով մեր պետական ֆոնդերը համալրելու նոր ուղություններ ու հնարավորություններ է փնտրում մշակույթի նախարարությունը։ Պետական ֆոնդերը համալրելու ուղղությամբ մենք պետք է հատուկ ակցիա անենք, որտեղ մի մասը պետք է լինի այն ուրեմն նվիրատվությունը, որը կատարի ընտանիքը, եւ բնականաբար ասելով, որ նվիրաբերում է, դուք մյուս մեկենասներն էլ եկեք փորձենք ձեր վերենք աշխատանքները եւ եւս նվիրաբերենք։ Ես կարծում եմ, որ ժամանակն է, որպեսզի մենք մտածենք ֆոնդերը, պետական ֆոնդերը համալրելու, ինչքանով դա կստացվի եւ ոնց կընթանա այդ գործընթացը, այսօր պատրաստ եմ ասելու, բայց մի այդպիսի նախաձեռնություն անպայման մոտ ժամանակներից պետք է լինի։ Այսօր սարյանական ֆոնդերում պահվում են 247 խոշոր ու փոքր կտավի գլուխգործոցներ, որոնք սակայն բավականաչափ հայտնի չեն հանրությանը։ Հաջորդ հոբելյանական տարին թանգարանը ծառայեցնելու է մեր գեղանկարչական արվեստի հանճարի հանրահռչակմանը, և այդ ուղղությամբ աշխատում են արդեն այսօրվանից։ Նոնե Ալեքսանյան, Կարեն Գրիգորյան, Հայլուր։ Պաշտոնական մեկլուր նախագահ Սերժ Սարգսյանի հրավերով հուլիսի 27-ին պաշտոնական այցով մեր երկիր կժամանի Լեհաստանի Հանրապետության նախագահ Բրոնիսլավ Կոմորովսկին տիկնոջ Աննա Կոմորովսկայայի հետ։ Այս ընթացքում Լեհաստանի նախագահ հանդիպումներ կունենա պաշտոնակցի, ազգային ժողովի նախագահի, վարչապետի և ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Նախագահներ Սարգսյանի և Կոմորովսկու հանդիպումից հետո նախատեսվում է երկկողմ գործակցության զարգացման ուղղված փաստաթղթերի ստորագրման արարողություն և երկու երկրների ղեկավարների համատեղ մամուլի ասուլիս։ Կառավարության ընդունելությունների տանն այսօր կայացել է կոալիցիայի և հայազգային կոնգրեսի պատվիրակությունների երկրորդ հանդիպումը, որի ընթացքում ձևավորվել է բանակցությունների օրակարգը։ ՀԱԿ-ի կողմից քննարկման է դրված արտահերթ ընտրությունների անցկացման հարցը։ Կոալիցիայի պատվիրակության պահանջն է, որ բոլոր կուսակցությունների քաղաքական դաշտի ներկայացուցիչների համար ձևավորվեն քաղաքակիրթ մրցակցության կանոններ, որոնց տակ ստորագրեն այդ մրցակցության բոլոր մասնակիցները։ Բանակցող կողմերը տարակարծիք են եղել հարցի շուրջ, թե արդյոք կոալիցիան և ՀԱԿ-ը հանրության իրենց տեսանկյունները ներկայացնելու հավասար հնարավորություններ են ունեցել։ Կոալիցիայի ներկայացուցիչ հայտարարել է, որ այսուհետև եթե իրենց պատվիրակության որևէ անդամ ինչ-որ լրատվամիջոցից եթերի հրավերը ստանա, չի համաձայնի մինչև նույն հրավերը չստանա նաև ՀԱԿ-ի ներկայացուցիչը։ Կոնգրեսի երկխոսությունը ուղիղ եթերով հերարցակելու վերաբերյալ առաջարկն էլ կոալիցիայի պատվիրակության կարծիքով միայն կվնասի գործին։ Երկխոսության հաջորդ փուլը օգոստոսի 4-ին է։ Մեր խորին համոզմամբ ուղիղ եթերով հերարցակելը երկխոսության կնշանակի ավելի շատ տեսանկյան ներկայացում հանրությանը յուրաքանչյուր կողմի, քան բուն երկխոսություն։ Եվ հայտնի է, որ որպես կանոն երկխոսությունների ժամանակ ուղիղ հերարցակում չի իրականացվում, որտեղ դա անմիջապես նվազեցնում է արդյունավետությունը։ Դա ընդամենը համատեղ փորձ է ստեղծված իրավիճակից դուրս գալու։ Հայաստանում լրջագույն քաղաքական ճգնաժամ է, և այդ քաղաքական ճգնաժամի հաղթարման խաղաղ ճանապարհը մենք համարում ենք լավագույնը։ Դրա համար էլ բանակցում ենք։ Ժառանգություն խմբակցության քարտուղար Լարիսա Ալավերդյանը չի բացառում, որ ՀԱԿ իշխանություն երկխոսությունը դրական արդյունքներով ավարտ կարող է արձանագրել։ Ամեն ինչ կախված է նաև պահանջատեր հասարակությունից, որքանով կարող է նա ազդել երկխոսության կողմերի վրա։ Շատ հարցերի շուրջ, ինչպիսին Արցախի հիմնախնդիրն է, երկրում ընթացող տնտեսական քաղաքականությունը, Լարիսա Ալավերդյանն ու ժառանգությունը երկխոսողների հետ բանավիճելու թեմաներ ունեն։ Կլինի արդյոք փոփոխություն երկրի տնտեսական քաղաքականության մեջ, կամ քաղաքացիների սոցիալական պաշտպանվածության ուղղությամբ ինչ քայլեր են ձեռնարկվելու։ Ըստ Տիկին Ալավերդյանի, սկզբունքային սոցիալական տնտեսական հարցերի շուրջ երկխոսող կողմերը ցավոք հակասություններ չունեն։ Խոսել նրա մասին, որ ահա արտահերթ կամ հերթական ընտրություններով մենք կգանք և կանենք այս և այն, ես դա լուրջ չեմ գտնում։ Ես չեմ տեսնում, որ այդ երկխոսությունը պետք է բերի կամ իր մեջ պարունակում է համակարգային փոփոխությունների որևէ ներուժ։ Հակառակը, օրից օր ավելի ու ավելի պարզ է դառնում, որ սա իշխանությունների մեջ ինչ-որ մի
կներեք սակարկություն է գնում, թե ով ինչքան տեղ կունենա լինի դա արտահերթ հերթական ընտրություններով պարլամենտում։ Միկրոավտոբուսում, որը հուլիսի 26-ի առավոտյան վթարի էր ենթարկվել Վրաստանում, եղել է հայաստանցի 20 զբոսաշրջիկ։ Միկրոավտոբուսն ընթացել է Երևան Քոբուլետի երթուղով։ Վթարը տեղի է ունեցել Քութայիսիում, երբ միկրոավտոբուսը բախվել է բեռնատար մեքենային։ Պատահարի պահին ուղևորների մեծ մասը քնած է եղել։ Վթարի հետևանքով տուժել է 11 քաղաքացի, նրանք բոլորը հոսպիտալացվել են։ Բժիշկները նրանց վիճակը գնահատում են միջին ծանրության։ Երկու քաղաքացի գտնվում է Քութայիսի հիվանդանոցի վերակենդանացման բաժնում։ Մանկական մարմնական վնասվածքները ստացել միկրոավտոբուսի վարորդը լրատվամիջոցների տվյալներով, տուժողների մեջ կան նաև երեխաներ։ Արտգործնախարարության մամուլի խոսնակ Տիգրան Բալայանը տեղեկացրել է, որ տուժածների կյանքին վտանգ չի սպառնում։ Մարզերում սպառողների իրազեկությունը բարձրացնելու նպատակով տնտեսական մրցակցության պետական հանձնաժողովը մարզային ստուգումներ է նախաձեռնել։ Առաջին կանգառը Կոտայքի մարզներ։ Արդեն իսկ հայտնաբերվել են տարօրինակ փաթեթավորմամբ ժամկետանց, անորակ ու սպառողին ապակողմնորոշող բազմաթիվ ապրանքատեսակներ։ Արձանագրություններն արդեն կազմվել են, անբարեխիղճները շուտով կպատժվեն։ Հայտնաբերված խախտումները, սակայն, ըստ մասնագետների, բնորոշ են ամբողջ հանրապետությանը։ Սպառողների իրավունքների 8 խախտում ընդամենը 40 րոպեում։ Մրցակցության հանձնաժողովի մասնագետներն այսօր Հրազդանի երկու առևտրի կետերում հայտնաբերեցին առանց պիտանիության ժամկետի, արտադրողի մասին տվյալների կամ առանց հայերեն որևէ մակնշման, մի խոսքով սպառողին մոլորեցնող մի շարք ապրանքներ։ Մարզային այցերի շարքում Կոտայքն առաջինն է, մյուս մարզեր էլ կայցել են։ Պատկերը խոսուն է։ Գրված է մեղեր, ոչ բնական, չկա գրված ոչ պարպահման ժամկետ, ոչ արտադրության ժամկետ, ինչից է պարունակությունը։ Նման դեպքերում պատասխանատվություն կրելու է ոչ թե միայն խանութը, այլ կրելու է կոնկրետ արտադրողը և տվյալ ապրանքները Հայաստանի Հանրապետության ներկրողը և իրացնողը։ Խախտումների առաջնությունից հետո փորձագետները տեղում արձանագրություններ կազմեցին, իսկ հանձնաժողովն ավելի ուշ կքննարկի յուրաքանչյուր դեպքը։ Ու յուրաքանչյուր նման առևտրի կետի նման դեպքերում սպառնում է նախորդ տարվա հասույթի մինչև 1% չափով տուգանք, երբեմն դրանք միլիոններ են կազմում։ Մինչդեռ խանութների աշխատակիցները հավաստիացնում են, որ խախտումով ապրանք չեն վաճառում, սակայն երբեմն սառնարաններում պոկվում են նշումները։ Միանշանակ մեր վրա մենք չենք հանցարդում, որտեղ մենք նույնն էլ էձև ոնց ենք գնում դե կետերից, այտենց էլ իրանք առաքում են, մենք վերցնում ենք։ Ես տեղյակ չեմ նման բաներից։ Հիմնականում հետ չեն տվյալները, նայել են ժամկետը։ Հանձնաժողովը մտադիր է մարզերում սպառողների իրազեկվածության աստիճանը բարձրացնել ու հենց նրանցից էլ ստանալ մրցակցային խնդիրների վերաբերյալ բողոքները, իսկ մինչ այդ գործարարների ու ոլորտի փորձագետների մասնակցությամբ հասարակական խորհուրդ են ստեղծել, քննարկումներ են անում, թե շգից են բացել։ Մեր փորձը ցույց է տալիս, որ այդ ամենը բավարար չէ։ Խնդիրները շատ են, խնդիրները բազմաթիվ են։ Ավելին, շատ դեպքերում սպառողները նույնիսկ չգիտեն, թե իրենց իրավունքներն ով կարող է պաշտպանել։ Մարդիկ, քաղաքացիները, մեր հասարակության անդամները իրենք են ամենօրյա կյանքում առնչվում այս խնդիրների հետ, եւ շատ անգամ պատկերացում են չունեն, որ դրանք մրցակցության ոլորտին առնչվող խնդիրներ են։ Մեր նպատակն է կրթել, ուսուցանել։ Կոտայքի մարզպետի գնահատմամբ խնդիրները նույնն են ամբողջ երկրում, նա ոչ մի հատուկ մրցակցային խնդիր չի առանձնացնում։ Երևանից հետո համախառն ներքին արտադրանքով ամենաշատն աչքի ընկնող մարզում, բայց ինչպես է վարվում մարզպետը, երբ ասենք ապրանքների վրա պիտանիության ժամկետ չի գտնում։ Ես աշխատանքում բավականին մեծ ծանրաբեռնվածություն ունեմ, շատ հազվադեպ է պատահում խանութներ այցելել, բայց եւ բացառված չի, իհարկե։ Այսօր մեր սպառողների շահերի պաշտպանությունը եւս ցանկալի բարձրության վրա չի գտնվում, կան եւ ժամկետանց ապրանքներ եւ անվորակ ապրանքներ։ Հանձնաժողովի անդամները Հրազդանում քննարկեցին նաեւ պետական աջակցության դեպքերում մրցակցության հավասար պայմանների ապահովման կանոնները։ Եվրամիության Twinning ծրագրի մասնագետները Հայաստանում են հանձնաժողովին այս հարցում աջակցելու նպատակով։ Ունենք սուբսիդիա, սուբվենցիա եւ այլ հասկացումներ, որոնք տնտեսվարող սուբյեկտների որոշակի խմբի կամ որոշակի տնտեսվարող սուբյեկտի տնում են ավելի արտոնյալ պայմաններում, քան նույն շուկայում գործող այլ տնտեսվարող սուբյեկտներ։ Պետությունը այդպիսի օժանդակություն տրամադրելիս պետք է հավասար հնարավոր պայմաններ ապահովի այդ շուկայում գործող բոլոր տնտեսվարող սուբյեկտների համար։ Հանձնաժողովը նպատակ ունի եվրոպացի մասնագետների եւ օրենսդրական կարգավորման միջոցով հասնել այն բանին, որ մասնավորին պետական աջակցությունների ժամանակ բացառվեն խտրական մոտեցումներն ու ապահովված լինեն հավասար պայմաններ։ Արմինե Ուդումյան, Ռոմիկ Խաչատրյան, Հայլուր։
Հայաստանի գյուղատնտեսության նախարարության եւ Արգենտինայի գյուղատնտեսության, անասնաբուծության եւ ձկնորսության նախարարության միջեւ ստորագրվել է գործակցության մասին փոխհմբռնման հուշագիր։ Արգենտինայի գյուղատնտեսության նախարար Խուլիան Դոմինգեսի գլխավորած պատվիրակությունը սեպտեմբերին կայցելի Հայաստան։ Բուենոս Այրեսում նախարար Սերգո Կարապետյանը հանդիպում է ունեցել նաեւ Արգենտինայի համայնքային կառույցների ներկայացուցիչների հետ, ներկայացրել Հայաստանի գյուղատնտեսության վիճակը, պատասխանել մեր հայրենակիցների հարցերին։ Սերգո Կարապետյանը հանդիպել է Արգենտինայի գործարար Էդուարդո Էրնեկյանի հետ, շրջել նրա այգիներում, տեղում ծանոթացել գյուղատնտեսության ոլորտում կիրառվող ժամանակակից տեխնոլոգիաներին, նշելով, որ այդ փորձն ու ձեռքբերումները կարող են կիրառելի լինել նաև Հայաստանում։ Այսօրվա համաձայնագիրը ստորագրումը հիմք դրեց մեր երկու երկրների գյուղատնտեսության ոլորտի համագործակցության համար, որի հիմքերը արդեն դրված են հանձինս պարոն Էրնեկյանի, որը Արգենտինայի քաղաքացի լինելով մեր երկրում մեծ ներդրումներ է կատարել։ Եվ դարձյալ հիշեցնեմ օրը տոնի վերածած մեր հերոսների մասին։ Հայաստանի հավաքականը նվաճեց աշխարհի չեմպիոնի կոչումը, հաղորդակցության ամենաժամանակակից միջոցը, համացանցը հեղեղված է մեր ազգային թիմի հասցեին ուղված միլիոնավոր ձոներով։ Կեցե Հայաստանը, կեցե մեր ազգային հավաքականը, շնորհակալություն ձեզ այսպիսի ուրախության համար, դուք մեր երրագույնը բարձրացրիք անգերազանցելի բարձունքի, սպասում ենք ձեզ հայրենիքում, այսպիսի վերնագրերով եմ սկսվում հազարավոր հաղորդագրություններ։ Մեր ուժեղագույն շախմատիստները հպարտության ալիք են բարձրացրել ամբողջ հայության սրտում, նրանց տպավորիչ հաղթանակը եւս մեկ անգամ վկայեց, որ մեր ժողովուրդը կարող է իր առջև դնել ամենահավակնոտ ծրագրերն ու նպատակները։ Նրանց են ձգտում նմանվել 100 հազարավոր մեր պատանիները եւ նրանց նվաճած բարձունքին պետք է ձգտեն մյուս բնագավառների հայ տաղանդավոր երիտասարդները։ Միջազգային լրահոսից Բարակ Օբաման հանրապետականների մեղադրել է պետական պարտքի սահմանը բարձրացնելու վերաբերյալ փոխզիջումային համաձայնագիրը խախտելու համար, ինչը կարող է լուրջ հարված հասցնել տնտեսությանը։ Հեռուստատեսությամբ իր ելույթի ընթացքում Օբաման հայտարարել է, որ թույլ չի տա, որ ժողովուրդը դառնա քաղաքական վիճաբանության զոհ։ Օգոստոսի 2-ին Միացյալ Նահանգների արտաքին պարտքը կգերազանցի օրենքով սահմանված նիշը, կազմելով 14 տրիլիոն 300 միլիարդ դոլար։ Իսկ թույլատրելի սահմանը բարձրացնելու համար մնացել է ընդամենը 1 շաբաթ։ Սպիտակ տան ղեկավարը հույս է հայտնել, որ խնդիրը այդուամենայնիվ կկարգավորվի եւ փոխզիջումային տարբերակը կհաստատվի։ 30 տարվա ազատազրկում 76 կյանք խլելու համար Օսլոյի կառավարական համալիրի եւ Ուտոյա կղզու ոչրագործին կմեղադրեն մարդկության դեմ գործած հանցանքների համար։ Ոստիկանությունը շարունակում է հետաքննությունը, պետք է նախ պարզել, միայնակ է գործել Բրեյվիկը թե ոչ։ Ծայրահեղականի հայտարարությունները թե նա խոշոր մի կազմակերպության անդամ է, քննիչները համարում են բարձենկոտություն։ Բրեյվիկը պնդում է, որ հին աշխարհի մասում իսլամի դեմ պայքարող առնվազն 70 խմբավորում կա։ Միայնակ գայլը, ինչպես նրան բնորոշել են իրավապահները, ըստ փաստաբանի համարժեք չի ընկալում հասարակությունը։ Ինչպիսին կլինի բժիշկների եզրակացությունը, դեռ պարզ չէ։ 78 մարդ է զոհվել Մարոկկոյի հարավում Հերկուլես ռազմատրանսպորտային օդանավի կործանման հետևանքով, 3 մարդ կենթանի է մնացել, աղետի պատճառը ըստ նախնական հետաքննության եղանակային վատ պայմաններն են եղել։ Վրաստանում փնտրվող սահմանապահ ոստիկանության նախկին պետ Բադրի Բիձացեն մտադիր է քաղաքական ապաստան խնդրել արտասահմանում, լրագրողներին է հայտնել Բիցաձեի կինը, ժողովրդավարական շարժում միասնական Վրաստան կուսակցության նախագահ Նինո Բուրջանացեն։ Նախկին խոսնակը չի ուզում, որ իր ընտանիքի անդամներից որևէ մեկը գործող իշխանության պատանդը դառնա։ Բուրջանացեն չի բացառել նաև, որ վերին օղակներին ձեռք չի տա Բիձաձեի ձերբակալությունը, քանի որ կարող է մեծ դժգոհություն առաջացնել։ Բիձաձեն մեղադրվում է ընդդիմադիրների 5-օրյա ակցիայի ընթացքում անօրինական գործողությունների համար։
Թուրքական իշխանությունները վերացրել կամ խեղաթյուրել են իրենց արխիվներում պահվող հայոց ցեղասպանության վերաբերյալ փաստաթղթերը։ Լիբանանյան ջումհուրիա թերթը հրապարակել է հայոց ցեղասպանության վերաբերյալ Wikileaks-ի գաղտնի փաստաթղթերից մեկը։ 2004 թվականի հուլիսի 12-ին թվագրված փաստաթղթում ներկայացվում են Ստամբուլում Միացյալ Նահանգների հյուպատոսության գրառումներում տեղ գտած Թուրք և օտարերկրյա պատմաբանների վկայությունները։ Նշվում է, որ հայ-թուրքական հաշտեցման ճանապարհին հիմնական արգելքը հայոց ցեղասպանության հարցն է։ Հայկական Սփյուռքի կողմից իր դատի առնչությամբ իրականացվող պայքարն էլ ավելի հզոր թափ է հավաքում։ Սփյուռքի ձեռքում կան բազմաթիվ վկայություններ ու փաստաթղթեր, որոնք հաստատում են, որ Օսմանյան կայսրությունում հայերի դեմ իրականացվել է ոչնչացման ծրագրված քաղաքականություն, նշվում է Wikileaks-ի գաղտնի փաստաթղթում։ Հայկական կողմն ինքնության հետ կապված որևէ խնդիր չունի, սակայն թուրքերի ինքնության պահպանման հարցը շատ ծանր վիճակում է։ Թուրքերը համարում են, որ եթե իշխանություններն ընդունեն հայերի դեմ իրականացված որևէ սխալ, ապա դա հարցականի տակ կդնի երկրի սահմանները, նշվում է փաստաթղթում, ըստ որի Անկարա մշտապես խոչընդոտներ է ստեղծել արխիվների ազատ ուսումնասիրության հարցում, դրանով իսկ թաքցնելով այն փաստերը, որոնք վկայում են Թուրքիայի ցեղասպան պետություն լինելու մասին։ Արևելագիտության ինստիտուտի տնօրեն թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանի գնահատմամբ վերջին 20 տարիների ընթացքում հայկական դիվանագիտությունը ձեռք է բերել բավական ճկունություն և կարողանում է դիմագրավել արտաքին ճնշումներին։ Անդրադառնալով թուրքական դիվանագիտությանը, Սաֆրասյանը կարծիք է հայտնել, որ թեև ցուցադրական և PR-ի ծառայող որոշ իմիտացիաների, որոնք Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման ցանկության կեղծ ցույցեր են, մեծ հաշվով Թուրքիան Հայաստանի նկատմամբ որևիցե սկզբունքային փոփոխություն իր քաղաքականության մեջ դեռևս պատրաստ չէ իրականացնել և ցանկություն էլ չունի։ Այդ համատեքստում նաև Ռուբեն Սաֆրասյանի համար պարզ է, որ Թուրքիան մերժելու է Միացյալ Նահանգների կոնգրեսի արտաքին հարաբերությունների բանաձևը, զիջումների չի գնա և իր երկրի տարածքում գտնվող հայկական եկեղեցիները չի վերադարձնի օրինական տերերին, եթե նույնիսկ կոնգրեսը ընդունի այդ բանաձևը։ Ես համոզված եմ, որ թուրքերը իհարկե այդ քայլի չեն գնա։ Չեն գնա այն պարզ պատճառով, որ եթե դա տեղի ունենա, միանգամից թուրք ժողովրդի համար կպարզվի, որ իրենք ապրում են մի տարածքի վրա, որը եղել է քրիստոնեական քաղաքակրթության ամենակարևոր օրաններից մեկը։ Եվ դա, ես կարծում եմ, իշխանություններին կստիպի, որ նրանք ամեն ինչ անեն, որ այդ կոչի հետ չհամաձայնվեն։ Եվ վերջում դարձյալ նրանց մասին, որոնք իրենց անունը ոսկե տառերով գրեցին ոչ միայն հայկական շախմատի տարեգրության, այլև մեր նորագույն պատմության էջերում։ Հայաստանից, Արցախից ու Սփյուռքից շարունակվում է շնորհավորանքների հեղեղը, մեր շախմատիստները հայրենիք կվերադառնան վաղը։ Երևանի Զվարթնոց օդանավակայանում ժամը 15-ին վայրէջք կկատարի աշխարհի չեմպիոնների օդանավը։ Սոցիալական ցանցերում հայ երկրպագուներն արդեն հայտարարել են մեր ժամանակների հերոսներին համազգային տոնախմբությամբ դիմավորելու պատրաստակամության ու միջոցառումների շարքի մասին։ Հայլուրը ժամը 15-ին ուղիղ միացումներով կներկայացնի աշխարհի չեմպիոնների ժամանումն ու մայրաքաղաքում նրանց շրջայցը ամբողջությամբ։ Իսկ երեկոյան ժամը 9-ին Ազատության հրապարակում մեր չեմպիոնների ներկայությամբ կկայանա մեծ տոնախմբություն, բացօթյա համերգ, որին կմասնակցեն հազարավոր հայրենակիցներ։ Միջոցառումը կհերարցակվի նաև առաջին ալիքի եթերով։ Ամփոփենք օրվա խորհուրդը մի քանի կադրով Նիմբոյում մեր տղաների անցկացրած խաղերից, ինչպես նաև մարզերից ու Արցախից ստացված մեր շախմատիստների ու երկրպագուների արձագանքներից։ Ցանկանում եմ, որպեսզի իսկապես բոլոր նրանք, ովքեր այսօր այս հաղորդումը կլսեն Հայաստանում, իմանան, որ մենք իսկապես արցախցիներս հպարտությամբ և հուսով սպասում ենք մեծամեծ հաջողությունները։ Ես ուզում ասեմ, որ ավելի քան 60 տարի է, ես այդ ծոտումուր ֆիգուրաներով, այդ հինավուր ու սրամիտ խաղի մեծ սիրահարն եմ, շատ շատ արիթներ է ունեցել, որ ուրախանամ, բայց ես մի ուրախությունը ուրիշ է։ Ես երբ միայնույթով Վլադիմիր Հակոբյան ասեցի, պարոն Հակոբյան, քո հաղթանակը ինձ ինքան ոգևոր էլ ասել է, պարոն Հայրապետյան, դեորի հաղթանակով այդքան ուրախացել ես, ես խոստանում եմ, կրկնակի անգամ հաղթանակներ տանել և քեզ ուրախացել եմ։ Աշխարհի ամենահզոր պետությունները այնտեղ մասնակցում էին, բայց այնքան են մեջին,
հայոց հայկական կամանդը գրավ առաջտեղը դա պատիվամ որ ամբողջ հայության օնլայն բոլոր բարձաներին նայում էի մեծ հաճույքով եւ արդից օգտվելով սրտան շնորհավորում եմ Հայաստանի շախմատի ազգային հավաքականին եւ իմ կարծիքով մեծ նշանակություն ունեցավ գրոսմաստեր Սերգեյ Մովսիսյանի վերադառնալը Հայաստան Ես շատ կուզենայի որ դառնայի Լևոն Արիոնյանի պես լավ շախմատիստ եւ կուզենայի որ շատերը լինեն մեր գյուղից շախմատիստներ եւ ճանաչվեն լավագույն շախմատիստներ։ Հենց Տիգրան Պետրոսյանը մեր շախմատային լեգենդը, նրանից հետո անհնար կլիներ որ էլի լեգենդներ չունենայինք ու իմ կարծիքով հենց Լևոն Արենյանը մեր երկրորդ լեգենդն է դառնում շախմատի։ Մենք գիտենք բոլորս, որ եթե հայերը դինում են մի բրոնզկի դես, ոչ մի բանի առաջ կար չնարում, հասարակը մեզ մերն է դինում։ Եվ այդ կապակցությամբ ես ոչնում եմ շնորհավորում եմ մեր հավաքականին, աշխարհի չեմպիոն դառնալու կապակցությամբ։ Ես որպես հայ մարդ ու որպես շախմատասեր շատ եմ ոգևորված, որ մեր շուրջ 3 միլիոն բնակություն ունեցող անկախ հանրապետության շախմատիստները կարողացան աշխարհի չեմպիոններ դառնալ եւ հաղթել աշխարհի ուժեղագույն հավաքականներին։ Մենք միլիոնի մեջ կարող է միատլի միլիարդներ ստացած, բայց մեր 10 մարդու մեջ 2-ը մենք ֆավորիտ ենք աշխարհի չեմպիոնին։ Մենք ցանկանում ենք որ վերազգը դառնա չեմպիոն եւ պետք է դառնա։ Այսօր մենք բարձրանում ենք վերազգով։ Կեցցեն հայերը։ Մեր երրագույնը պետք է ծածանվի ամբողջ աշխարհում։ Թող իմանան որ մենք հայ ենք, մենք չեմպիոն ենք։ Քիչ կլի, ասենց միասնական ժողով, որ մեր հայ ժողովն է, մեր հայ երկրպարտությունն է։ Մեր շախմատի հավաքականին բավականին ուժեղ է աշխարհում եւ ինչ որ տեղի օրինաչափ է մեր հավաքականի այսպիսի փայլուն հաջողությունը։ Եվ թող առաջի տեղը դառնա այն հիմնակարը, որ դրանից պակաս մեր հավաքականը ոչ մի տեղ չի գրավի։ Ոգևորությունը շատ մեծ է, շատ ուրախ ենք, հպարտանում ենք մեր հավաքականով։ Ահ, ուզում եմ շնորհավորել մեր բոլոր հավաքականի անդամներին, մեր հայ ժողովրդին, մեզ բոլորիս, բոլորիս այս հաղթանակի համար։ Ես գիտեի, որ հայերը շատ ուժեղ են, բայց հա, սպասում եմ, որ կլինեն չեմպիոն։ Ամբողջ ընտանիքով եւ մեր հայ ժողովուրդը հպարտանում է, որ մեր հայ շախմատիստները գրավել են աշխարհի չեմպիոններ։ Եվ մենք ուրախ ենք, որ մեր լավ շախմատիստները, մեր սպորտսմենները բոլորը օրինակ վերցրել են մեր շախմատիստերին եւ երկար տարիների ընթացքում դառնան աշխարհի չեմպիոն եւ հարկանք պատիվը պահեն մեր Հայաստանի, մեր հայ ժողովրդի։ Այսպես փոքր ազգ Մեր հերոս տղաներին բարի վերադարձ, իսկ մեր ազգին նորանոր փայլուն հաղթանակներ։ Դուք դիտում եք Հայլուրի հիմնական և տոնական թողարկումը։ Առողջ եղեք։